Երբ խոսում ենք Ադրբեջանի մասին, անկախ մեզնից բոլորս երկու նշանավոր ճյուղերի մասին կամ ապրանքատեսակների մասին ենք հիշում՝ խավյար, որը նաև հիմա կապում են խավերային դիվանագիտություն եւ իհարկե ամենակարևորը նավթ։ Հիմա վերջին 10 տարիների ընթացքում դրան ավելացել են նաև գազ, որովհետեւ նավթային ռեսուրսների նվազումը հանգեցրեց նրան, որ Ադրբեջանի պետական ընկերությունը նավթային եւ BP հայտնի մեծ բրիտանական ընկերությունը համատեղ ուսումնասիրություններ կատարեցին եւ պարզվեց, որ նավթին զուգահեռ նաեւ Ադրբեջանի հարակից Կասպյան լճի կամ Կասպյան ծովի հատակում լրջագույն գազային պաշարներ կան եւ հիմա նույնիսկ այն աստիճանի հասել, որ Ադրբեջանը կարողանում է մրցակցել Ռուսաստանի հետ եւ այսօր ինքը գազ է մատակարարում Թուրքիային՝ ի տարբերություն Ռուսաստանի, որը վերջին 15 տարվա ընթացքում 2000-ագույն գազամուղեր կառուցեց, ծախսելով 20 միլիարդ դոլար, եթե չեմ սխալվում, սակայն նրանք այսօր չեն օգտագործում, որովհետև Թուրքիան գերադասում է գազ գնել Ադրբեջանից։ Եվ երբ անդրադառնում ենք պատմությանը, թե որտեղից հայտնվեց նավթը, արդյոք այլ տեղերում չէր կարող լինել, պետք է հետ գնանք 100 մի քիչ ավելի տարի, 1860-1870-ական թվականներին։ Այդ ժամանակ իհարկե չկար Ադրբեջան որպես պետական միավորում, կար ռուսական կայսրություն, որի մեջ կար Ելիզավետ Պոլին նահանգ, որի մայրաքաղաքներ Բաքուն, եւ որտեղ 1870-ական թվականներին Ռոչլի կողմից կազմակերպվեցին հետազոտական աշխատանքներ, եւ պարզվեց, որ իսկապես Կասպյան ավազանը հարուստ է նավթով։ Մինչ այդ հյուսիսում ավելի Հյուսիսային Կովկասում 1860 թվականից նույն Ռոշլի դա արդեն սկսել էր նավթ արդյունը հանել եւ ամենայն հավանականությամբ հենց այն տրամաբանությամբ, որ դա մեկտեղ չլինի, հետազոտությունները կատարեց եւ պարզվեց, որ հենց Բաքվում, Աբշերոնում կան նավթի զորագույն լրջագույն պաշարներ եւ կարելի ասել 1870-ականներից սկսվեց Բաքվի նավթային պատմությունը, որը հետագայում նաև դարձավ Ադրբեջանի նավթային պատմություն։ Ընդհանրապես, երբ որ անդրադառնում ենք տնտեսության, այսպես կարելի ժամանակագրական առումով սկսել 1870 թվականից, երբ որ Ռոչիլդը, հետո նույն BP ընկերությունը սկսեցին աշխատել Ադրբեջանում, հետո 1918 թվական, երբ ձևավորվեց Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետությունը, որի ժամանակ նորից BP ընկերությունը շարունակեց իր աշխատանքները, հետո եկան խորհրդային տարիներ, 1920-1990 թվականներ, երբ որ նավթի արդյունահանման եւ հետո նավթի վերամշակման աշխատանքները սկսեցին կատարել խորհրդային տարիներին, դրանից հետո արդեն 90-ականներից հետո խորհրդային փլուզումով պայմանավորված անկախ Ադրբեջանի հանրապետության ձևավորում եւ 90-ականների կեսերից 4 թվականից կոնկրետ սկսած արդեն նոր ժամանակաշրջան նավթի զարգացման, որը պայմանավորված էր Հեյդար Ալիևի իշխանության գալով եւ նորից հայտնի BP-ի հետ համաձայնության գալով։ Բաքվի նավթը մեծ ազդեցություն եւ նշանակություն ունեցել խորհրդային միության տնտեսության համար եւ հատկապես առանձնահատուկ նշանակություն ունեցել երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին եւ պատահական չէր, երբ որ պատմության դասերն ենք ուսումնասիրում, Հիտլերը առաջնահերթ խնդիր էր դրել հենց Հարավային Կովկասի Բաքու գրավելը, որովհետեւ հասկանում էր, որ դրանով ինքը կարող է կտրի ռազմաստրատեգիական վառելիքի պաշարները, բայց այդպես է նրան չհաջողվեց, Հյուսիսային Կովկաս մտավ, բայց Հարավային Կովկաս Հիտլերի զորքերը չմտան։ Եվ տարիների ընթացքում իհարկե պաշարները սպառվեցին, մինչև 90 թվականներ արդեն շատերն էին խոսում, որ նավթի պաշարները վերացել են եւ Ադրբեջանը այլևս հնարավորություն չունի, տնտեսական պոտենցիալ չունի, նույնիսկ 90-ականների մեր մոտ էլ նման խոսակցություն կար, ես անուններ չտամ, ուղղակի շատ լավ հիշում եմ, որ երբ որ խոսում էր արդեն Ադրբեջանի հետ խաղաղության համաձայնագիր ստորագրելու մասին, այդ ժամանակ խոսում էր նաև Ադրբեջանի պոտենցիալի մասին, հանձինս նավթի, ասվում էր հրապարակային, այնպես էլ լուրջ մարդկանց կողմից, որ ընդամենը դա գործիք է, որ Ադրբեջանը օգտագործում է իր դերը բարձրացնելու համար, բայց պարզվեց, որ նույն մեծ բրիտանական BP ընկերությունն ունի ժամանակակից տեխնոլոգիաներ, որոնք նավթ կարողանում են արդյունահանել ոչ թե 200-300 մետրից, այլ արդեն 600 մետրից։ Եվ երբ որ նրանք ուսումնասիրություններ կատարեցին, պարզվեց, որ իսկապես նավթային պաշարները այնքան զգալի են, որ արժե այդտեղ արդյունաբերական արդյունահանում կազմակերպել, որն էլ հետագայում մեծ ներդրումների արդյունքում ընթացք ստացավ, որի վերջնական տեսքը Բաքու-Ջեյհան նավթամուղն էր, որը կառուցվեց եւ 97 թվականից սկսեց կառուցվել,
ընդեղ բավականին նուրջ գումարներ ներդրվեցին, նույնիսկ ավելին քան հարկավոր էր, բայց ռազմավարական առումով դա քայլ էր, որով եւ Անգլիան եւ նաեւ ոչ ամերիկան ուզում էին ուղղակի հարավային Կովկասը կտրել Ռուսաստանի ազդեցությունից։ Սա ուղղակի պատմական մի թեթև ակնարկ, որովհետեւ կարողանանք հասկանալ Ադրբեջանի տնտեսության նաեւ իրական գնահատականները, այսպես ասեմ, պաշտոնական վիճակագրությունը միայն բավարար չէ, ինչպես մինչ 18 թվականին Հայաստանի օրինակով, որևիցե լուրջ գնահատական տալու համար վիճակագրությունը միայն բավարար չէ, որովհետև խեղաթյուրները շատ էին, եւ հիմա 18 թվականից հետո Փթավշի հեղափոխությունից հետո երբ որ թվերը ճշգրտվում են, հիմա արդեն հասկանում ենք, թե ինչպիսի խեղաթյուրներ էին ենթարկվել մեր տնտեսությունը, կոնկրետ կարող եմ հստակ ասել գյուղատնտեսության մասին, երբ որ անկում անցյալ տարի 19 թվականին ի տարբերություն մեր տնտեսության մնացած ճյուղերի զգալի էր, դա պայմանավորված չէ նրանով, որ մեր գյուղատնտեսության ուղղակի օբյեկտիվ կորուստների շատ էին տնտեսության, այլ ուղղակի մաքրվել էր թվերը եւ մեզ ներկայացում է իրական պատկերը։ Հիմա դրա համար այս տարի արդեն մենք նույնիսկ այս կորոնավիրուսի պայմաններում գյուղատնտեսության մեջ ունենք աճ։ Նույնը վերաբերում է նաեւ Ադրբեջանին, բայց ես ուշադրություն չեմ դարձրել այդ հանգամանքին, որովհետեւ եթե խորանանք, ուղղակի մեր ժամանակը չի հերիքի, թե ինչ թվերի ինչ խաղեր են կատարել Ադրբեջանի պաշտոնական վիճակագիրները, եւ ընդհանուր սկզբունք որպես տնտեսագիտության մեջ ընդունված մեթոդոլոգիա կա, նույնիսկ եթե սխալ վիճակագրություն կա, կարելի է որոշակի ժամանակաշրջանի համար եզրակացություններ անելու համար այդ սխալ վիճակագրությունից օգտվել, եւ այդ առումով ես օգտվել եմ եւ այդ սխալ վիճակագրությունից, եւ դրան ավելացրած համաշխարհային բանկ, արժույթի միջազգային հիմնադրամ, այլ տարբեր լուրջ ընկերություններ, որոնք իրենք համենայն դեպս երաշխիք են տալիս, որ իրենց վիճակագրական թվերը իրականության համապատասխան են։ Բայց որպեսզի կարողանան հասկանալ երկրի իրական պոտենցիալը, տնտեսագետները մի քանի թվեր են մտածել, ավելի շուտ թվեր չէ, հասկացություններ, որոնցից մեկը համախառը ներքին արդյունքն է, որոնցից մյուսը մեկ շնչին ընկնող համախառը ներքին արդյունքն է, կա աղքատություն, կա անհավասարության գործակի, գործազրկություն, ինֆլյացիա, որոնք ընդհանուր ձևով պատկեր են տալիս ցանկացած երկրի տնտեսության, համեմատելի են դարձնում, թե կուզեւ վիճելի է, թե համախառը ներքին արդյունքը ինչքանով է տվել երկրի պոտենցիալը արտահայտում, բայց ամենայն դեպս ինչ որ ձևով պետք է կարողանանք հասկացություններ գտնել, եւ 1946 թվականից հետո 50-ական թվականներից համախառը ներքին արդյունքը որպես այդպիսին սկսեց կիրառվել, եւ Ադրբեջանի համախառը ներքին արդյունքը 19 թվականին 48 միլիարդ դոլար է եղել, համեմատության համար ես ասեմ, որ դրանից 10 տարի առաջ 75 միլիարդ էր։ Եվ եթե մենք 10 տարի առաջ, այսինքն 2009 թվականին համեմատում ենք Հայաստանի տնտեսության հետ, այն ժամանակ մեր համախառը ներքին արդյունքը 10 միլիարդ էր, 7 անգամ տարբերություն կար, բայց եթե հիմա ենք համեմատում, մեր համախառը ներքին արդյունքը 15 միլիարդ է, 3 անգամ կա։ Պետք է գնահատել սա, սա տեղի ունեցել են պատճառը, որ այդ տարիների ընթացքում եւ ադրբեջանական մանաթարժը զրկվեց եւ նավթի գները ընկան, այսինքն Ադրբեջանը նաև իր նավթի արդյունանման ծավալները կրճատեց, եւ ինչպես շատ երկրներ, ովքեր նավթից ուղղակի կախվածություն ունեն, եւ շատ դեպքերում, երբ որ չեք կարողանում այդ բարիկը իոկուտ պետության, ազգաբնակության օգտագործել, դա դառնում է չարիք։ Ադրբեջանը այդպիսի երկրներից մեկն է։ Աշխարհում քիչ երկրներ կան, որոնք ունեն նավթային պաշարներ, եւ դա դառնում է ոչ թե չարիք, այլ հակառակը բարիկ, այդպիսի երկրներ, որպես հիշեցում ուղղակի Նորվեգիան, որը որևիցե ձևով նավթի վաճառքից, արդյունահանումից եւ գազի արդյունահանումից ստացված գումարները չի մտցնում իր պետական բյուջեի մեջ եւ որպես եկամուտ չի դիտարկում։ Նրանք ունեն հատուկ ֆոնդ, որ կոչվում է Նորվեգիայի կենսաթոշակային հիմնադրամ կամ նավթի հիմնադրամ, որի արժեքը 1 տրիլիոնից ավել է, դա ուղղակի օգտագործում ապագա սերունդների համար։ Իրեն գումարները այդտեղ ակումուլացնում են, հավաքում են, այդ գումարները տարբեր բորսաներում է տեղադրվում, բաժնետոմսերի միջոցով, տարբեր ընկերությունների տնտեսական գործունեությանն է մասնակցում, եւ միակ նպատակը այդ հիմնադրամի պարզապես ապագա սերունդին բարեկեցիկ կյանք ապահովելու խնդիրն է։ Մենք ունենք այդպիսի մի հիմնադրամ, որը ցավոք սրտի սխալ գաղափարներով իրականացվեց, մեր կենսաթոշակային պարտադիր հիմնադրամն է, որը նորից այդպիսի միտում է, բայց իհարկե դա ոչ թե մեր հանքարդյունաբերությունից եկող գումարներն են այնտեղ գնում, այլ մեր քաղաքացիների անձնական գումարներն են, որոնք կարող են օգտագործվել իրենց առօրյա կյանքի համար, բայց փաստորեն հատկապես մեր երիտասարդները դրանից զրկված են 40 տարի նվազագույնի ժամկետով օգտվելու իրավունքից։
Ամենահամեմատական ցուցանիշը, որով կարողանում են երկրները ռեալ համեմատել, որովհետև երբ որ ես ասում եմ Ադրբեջանի համախառն ներքին արդյունքը 3 անգամ 19 թվականին ավելին է, քան Հայաստանի, դա ըստ էության եւ ամեն ինչ ասում է, ոչինչ չի ասում, որովհետև դրա բովանդակությունն է շատ կարևոր։ Եթե հիմա մենք խորանում ենք, թե մեր համախառն ներքին արդյունքի կառուցվածքը ինչպիսին է, դա ավելի շատ կարևոր է, ինչից է առաջացել, դա ինչպես է ստեղծվել։ Հնակ Ադրբեջանում դա 34%-ը նախկինում 42%-ը նավթ արդյունահանման մասնակցությունն է, 5%-ը գյուղատնտեսության, 10%-ը շինարարության և ծառայությունների 10%-ը։ Երբ որ նայում ենք Հայաստանի Հանրապետության 15 միլիոնը, ուրեմն այնտեղ հանքարդյունաբերությունն էլ մցրած արդյունաբերության մեջ մոտ 20%, գյուղատնտեսությունը մոտ 20%, և այդտեղ լրջագույնս ներկայությունն ու ծառայությունները 50%, 50-ից 60%։ Այսինքն զուտ կառուցվածքի առումով մենք մի քիչ ավելի մոտեցենք ժամանակակից զարգացած երկրների տնտեսությանը, բայց նաև չենք մոտեցել, որովհետև ժամանակակից տնտեսություն ունեցող երկրներում, օրինակ, գյուղատնտեսության մասնակցությունը շատ նվազագույն է։ Այդ առումով Ադրբեջանն ավելի բարենպաստ պայմաններում է գտնում, ասենք ես, ասեմ ձեզ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում գյուղատնտեսության համախառը ներքին արդյունքը կազմում է 1.5% և աշխատուժի 1%-ն է մասնակցում այդ գյուղատնտեսական արտադրանքի թողարկման, այսինքն այնտեղ գյուղատնտեսությունը համարվում է բարձր տեխնոլոգիա պես հարուստ և բարձր աշխատանքի արտադրողականություն ունեցող մի երկիր, որը չենք կարող ասել մեր մասին, որովհետև բացի նրանից, որ մեր գյուղատնտեսությունը 16-ից 20% է տարբեր տարիներին կազմում, այնտեղ զբաղված է մեր աշխատուժի 30%-ը, որը անթույլատրելի այսպես ճոխություն է առավելևս մեր նման երկրում, որտեղ մենք ունենք և ազգաբնակչության քանակի խնդիր և ակտիվ աշխատուժի պակաս ունենք, և այս խնդիրը այսօրվա իշխանության օրակարգերում, Հայաստանի Հանրապետության օրակարգում գտնվող, այսպես ասած, խնդիրներից մեկն է։ Այսինքն, երբ որ կառուցվածքին եք նայում, հիմա մի կողմից համեմատելի է դառնում, մի կողմից ոչ, որովհետև եթե Ադրբեջանում 34%-ն է նավթարդյունաբերությունը, բայց այնտեղ պետք է նաև ասենք, որ վերջին տարիներին, հատկապես վերջին 10 տարիների ընթացքում որոշակի դիվերսիֆիկացիա կա տնտեսության մեջ, և ելնելով իրավիճակից և հատկապես 2015 թվականի ճգնաժամից հետո, երբ որ նավթի գների կտրուկանքում եղավ, և երբ որ ռուսական Ռուսաստանի նկատմամբ կիրառվող պատժամիջոցների արդյունքում Ռուսաստանի տնտեսության մեջ էական անկում գրանցվեց, Ադրբեջանն է նույն ձևի կախված այդ շուկայից, կամ մի քիչ պակաս, մի քիչ ավելի, ինչքան մենք, որովհետև իր հիմնականում գյուղատնտեսական արտադրանքը սպառվում է այնտեղ, բացի դա զգալի աշխատուժ կա Ադրբեջանում, որոնք, ինչպես Հայաստանի Հանրապետությունն այնտեղ է զգալի միջոցներ են ուղարկում տրանսֆերների ձևով, ունակ Հայաստանի Հանրապետությունում դրանք այս անցյալ տարի կազմել են 10%, նախկին տարիներում ավելի շատ է։ Եվ այդ առումով 15 թվականից հետո սկսեցին լրջագույն ներդրումներ կատարել վերամշակող արտոնաբերության մեջ, և ինչպես նշեցի, գազի արդյունահանման բնագավառում, և ես ասեմ, որ արդեն Ադրբեջանը ճշգրիտ սարքաշինություն ունի, խողովակները արտադրում առանց կարի, որը բավականին բարձր տեխնոլոգիա է, բարձր ճնշում ունեցող արդյունաբերական նպատակով օգտագործող բնագավառներում, հիմնականում իհարկե նավթի գազի արդյունահանում, մեքենաները, ավտոմեքենաները արտադրում Գանջայում կամ Կիրովաբաթում, ինչպես Գանձակում մենք ենք սովոր ասել, այնտեղ շատ հզոր թափ է ստացել թեթև արտադրություն, ինչպես մեր մոտ վերջին 2 տարիների ընթացքում, և այս տարիներին նաև հետաքրքիր զարգացումներ են տեղի ունենում, հատկապես Նախիջևանում, նույն ներդրումների արդյունքում այսօր իր տնտեսական ցուցանիշներով աճի տեմպերով մրցակցում է Հայաստանի հետ։ Սա է միջալոց, որովհետև Նախիջևանի հարցը վերջերս շատ օրակարգում էր։ Այսպես, մեկ շնչին ընկնող համախառն ներքին արդյունքում մենք արդեն Ադրբեջանին հավասարվել ենք, նույնիսկ անցել ենք, Ադրբեջանն է 4740, այդքանը մենք ենք 19 թվականին 94, այստեղ նույնիսկ վեճ էր գնում, վարչապետը մի անգամ ինչ-որ մի թիվ ասեց հունվարին, սկսեցին ասել, որտեղից ձեզ այս թիվը, ինքը շատ ոգևորությամբ ասեց, որ մենք անցել ենք հարավային Կովկասում առաջինն ենք, այդպիսի չգիտեմ ինչի դժգոհություն առաջացավ։ Եվ իհարկե գործազրկության հետ խնդիրը, որը նույնպես տնտեսության լավագույն այսպես բարոմետրերից է, ցավոք սրտի մենք այդտեղ լրջագույն խնդիր ունենք, վերջին 10 տարիների և ավելիների ընթացքում մենք առաջընթաց չենք ապրել, ունենք 18-20% գործազրկություն, դա համաշխարհային բարձր ցուցանիշ ունեցող երկրների մեջ երևի մենք առաջնակարգ տեղ ենք գրավում, Ադրբեջանում ընդամենը 5%,
որը շուկայական տնտեսության համար բավականին ընդունելի ցուցանիշ է եւ սա խնդիրը որ մենք պետք է կարողանանք լուծել աղքատության մակարդակով նորից մենք ավելի վատ վիճակում ենք քան Ադրբեջանը մենք մոտավորապես 23-25% վերջին ճիշտ է երկու տարվա ընթացքում աղքատության մակարդակը գտնում է բայց բոլոր դեպքերում Ադրբեջանին ավելի նվազա 10-12% որը կարելի ասել համաշխարհային մակարդակով բարձր է բայց ընդհանուր առմամբ եթե գնահատենք որպես համեմատական մենք պետք է հաշվի առնենք որ այնտեղ իրականում կենսամակարդակի բարձրացումը տեղի ունենում եւ մի հետաքրքրությունից միջին աշխատավարձ վերջին տվյալները մենք գտնում ենք նույն մակարդակի 440 քանի դոլար միջին աշխատավարձ եւ մեր մոտ եւ Ադրբեջանում նույնն է սա խոսում է նրա մասին որ մեր մոտ է ըստ էության տնտեսության այս արագաճ վերջին 3 տարիների հասցրել են նրան որ մենք կրճատել ենք եւ տնտեսության բացարձակ թվով Ադրբեջանից հետ մնալու այդ միտումը եւ նաեւ հարաբերական առումով արդեն կարող ենք ասել որ մոտենում ենք Ադրբեջանի։ Ընդհանուր առմամբ երբ որ փորձում ենք գնահատել թե Ադրբեջանի տնտեսության այս հաջողությունները նաեւ ինչով են պայմանավորված, դա անդրադարձը պետք է լինի 90-ական թվականներից հետո, որտեղ ավելի հին հետ գնալ ոնց որ թե իմաստ չունի, 90 թվականներից հետո ընդհանրապես խորհրդային միության փրոզումից հետո բոլոր հանրապետությունները ովքեր անդամակցում են խորհրդային հանրապետության նույն վիճակում հայտնվեցին միությունը քանդվեց տնտեսական կապերը վերացան ոչ ոք չգիտեր ինչ պետք է անի արտադրանքը որ թողարկում էր երկրում այնպես ոչ մեկին պիտանի չէր այդ առումով Հայաստանի հանրապետությունը մի քիչ ավելի վատ վիճակում է որովհետև ինչպես Ադրբեջանը հայտնել է նավթով եւ խավիարով Հայաստանի հանրապետությունը հայտնել է ռազմամարտության արտադրանքով եւ կոնյակով եւ պարզվեց որ ոչ մեկը ոչ մյուս այլևս սպառման շուկաներ չունեին, երկիրը ուղղակի քանդվել էր, բոլոր տնտեսական հարաբերությունները վերացել էր, նույնը վերաբերում էր Ադրբեջանին։ Իհարկե մեր երկուսի եւ նույնիսկ Վրաստանն էր կարելի ասել, ավելացավ մեկ այլ խնդիր, որը կոչվում էր տարածաշրջանային կոնֆլիկտներ, եւ այդ կոնֆլիկտները էական ազդեցություն ունեցան մեր երկրների վրա։ Հայաստանը խուսափեց քաղաքացական եւ ներքաղաքական ռազմական ընդհարումներից, Ադրբեջանը եւ Վրաստանը ոչ։ Ի վերջո 94 թվականի Հայաստան-Ադրբեջան պատերազմի դադարեցման մասին համաձայնագրից հետո Հայաստանը տարածքային լրացումներ ունեցավ 10,000 քառակուսի կիլոմետրի չափով, նույն չափով Ադրբեջանը ստիր պատկերացման կորուստներ ունեցավ, բացի դա 500,000 փախստականներ Ադրբեջանի ազատագրված տարածքից մարդիկ տեղափոխվեցին Ադրբեջան, Հայաստանում դրանք 300,000 կամ ավելի են գնահատվում։ Այսինքն խնդիրները միանման էին եւ այդ խնդիրների լուծման ճանապարհներն էին ուղղակի տարբեր։ Հայաստանի Հանրապետությունը յուրահատուկ ճանապարհ ընտրեց 1992-93 թվականից ուղղակի կտրուկ բարեփոխումների գնաց եւ այդ բարեփոխումները ազատական ճանապարհներ էին եւ դրանք շատ արագ 2-3 տարի հետո իրենց արդյունքները տվեցին։ Այն գահավիժումը, որ կար այդ տարիներին մոտ 2500% ինֆլյացիայի մինչև հասնելու աստիճան 95-96-ին ուղղակի դրանք մտան նորմալ տրամաբանության մեջ 5-7%։ Նույն վիճակում էր նաև Ադրբեջանը, բայց Ադրբեջանում դա մի քիչ ավելի երկար տևեց, մինչև այն ժամանակաշրջանը, երբ որ սկսվեց նավթի արդյունահանվեր եւ նավթի արդյունահանումը դարձավ ուղղակի օգնություն, որ Ադրբեջանը կարողացավ հետագայում այդ ցանր վիճակից դուրս գալ։ Այսինքն մեր տնտեսական զարգացման ճանապարհներն էին տարբեր եւ քաղաքական նաեւ ըստ էության մոդելներն էին տարբեր։ Եթե Ադրբեջանը ի վերջո հասավ նրան, որ ինքը ավտորի, այսինքն չհասավ, նպատակը դա էր նաեւ ավտորիտար, խիստ ավտորիտար բռնատիրության ձգտող մի համակարգ ունեցավ, Հայաստանը հետագայում դարձավ աստիճանաբար իհարկե ազատ ժողովրդավարական քաղաքական այսպիսի համակարգից աստիճանաբար գնում էր դեպի ավտորիտար համակարգ, որը ուժ համրապնդեց եւ իր վերջնական ձևավորումը ստացավ արդեն 2003 թվականից հետո, ես այդպես եմ գնահատական տալիս։ Եվ պարզել, որ այդ ավտորիտար համակարգը պահանջում էր իր խաղի կանոնները, որը նշանակում էր ժողովրդավարական ընդհանրապես ինստիտուտների վերացում եւ դրա փոխարեն պետական կենտրոնացված իշխանություն, որի արդյունքում եղավ այն, որ այնտեղ ընդհանրապես շատ նավթային պետություններին բնորոշ ռեժիմ ստեղծվեց, այսինքն ընտանեկան տիրապետություն, եթե դարիներ 19-րդ դարի վերջ, 20-րդ դար, ուղղակի այդտեղ միապետություն կլիներ, բայց Ադրբեջանը ոնց որ չէր կարող առանձնանալ Հարավային Կովկասի 3 երկրներից եւ այդտեղ անունը ժողովրդավարություն էր, նախագահական համակարգ էր,
ընտրվում էր նախագահ, բայց իրականում նախագահական համակարգ չէ, միապետական, խիստ միապետական ու թագավորական համակարգ էր, միայն այդ ամեն ինչը շղարշվում էր գործող սահմանադրությամբ կամ ընտրություններով, որոնք երբևիցե ազատ չեն եղել, երբևիցե այդպիսի գնահատականի չեն արժանացել, միշտ այդ ընտրությունները ուղղակի եղել են ֆորմալ, անիչին երկար ժամանակ ականատես են եղել եւ իրենց քաղաքացիները եւ նաեւ մենք, որին մենք նաեւ մեր երկրում ենք երկար ժամանակ ականատես եղել, բայց մի խնդիր կար, որ եւ Ալիև մեծը, Հեյդարը եւ փոքրը իր խամը շատ լավ հասկանում են, որ իրենք այնպեսի մի ստրատեգիական գոտում են գտնում, որը կոչվում է Հարավային Կովկաս, Կասպիսցով, եւ ունեն այնպեսի ստրատեգիական ապրանք, անձինս նավթի եւ գազի, որ իրենց ամեն ինչ կարող են ներվել։ Եվ տարիներ շարունակ մինչ օրս այդպես էլ կա։ Սա պետք է գնահատել, ընդունել, որ այդպես է, եւ քաղաքական գործընթացները, երբ որ գնահատական ենք տալիս, սրանից դուրս չեն կարող գալ։ Եվ պատճառը դա էր, որ եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները, եւ Եվրոպական Միությունը, եւ կոնկրետ նաեւ Մեծ Բրիտանիան, որոնք համարվում են ժողովրդավարական կղզյակներ կամ ընդհանրապես ժողովրդավարության հիմնադիրներ, այդ երկրները աչք են կապում այնտեղ տեղի ունեցող քաղաքական իրադարձություններին։ Մի հանգամանք կար, որը պետք է կարողանար լուծել իշխանությունը, որը կարողացավ լուծել։ Այսինքն ժողովրդին նվազագույն պահանջները բավարարել, տնտեսության նվազագույն կենսունակությունը ապահովել, տարիների ընթացքում թույլ չտար խիստ ցնցումներ եւ փորձեր դիմագրավել, եթե այդ ցնցումները պայմանավորված էին համաշխարհային ցնցումներով։ Ասենք առաջին այդպիսի ցնցումը եղավ 2008 թվականին, մենք իհարկե շատ ավելի դժվար տարանք այդ ցնցումը, որովհետև 14% անկում եղավ Հայաստանի Հանրապետությունում 2009 թվականին, ի տարբերություն Ադրբեջանի, որը շատ ավելի մեղ տարավ այդ ցնցումը, իր մոտ տնտեսական աճը մինչև 3-4% եղավ, մինչ այդ ինքը շատ ավելի հայտնի էր մինչև 2007 թվականը, որ համաշխարհային ռեկորդագիր էր տնտեսական ցուցանիշներով, եւ որն էլ իրեն զգալի եկամուտներ բերեց, եւ այդ տարիների իրենց բյուջեն, եթե հիմա գնահատվում է 19 թվականին եկամուտների մասով 24 միլիարդ մանատ, մոտավորապես 15-16 միլիարդ դոլար, համեմատություն համար ասենք մեր բյուջեն ընդամենը 3 միլիարդ է։ Եվ այդ հնարավորությունը ինքը ուներ, այդ բյուջեն, որ երկու անգամ ավելին էր, երբ որ տնտեսական աճն էր երկնիշ թիվեր երկար տարիներ, մինչև 2009 թիվը, Ադրբեջանը կարողանում էր այդ սոցիալ-տնտեսական հարցերը լուծել։ Առաջին ցնցումից հետո միանգամից երկրորդը եղավ 2013 թվականին, երբ որ նավթիգները կտրուկ անկում ապրեցին, հետո հաջորդը եղավ 2015 թվականին, եւ հիմա արդեն երրորդը կարելի ասել 2020 թվականին։ Եվ այս հաջորդական ցնցումները, որոնք նաեւ ոչ միայն տեղական էին, այլ նաեւ համաշխարհային էին, մեծ փորձություն էին Ադրբեջանի համար, եւ այդ փորձությանը Ադրբեջանը ոնց որ թե դժվարանում է դիմակայել, եւ հիմա ինքը գտնվում է այդ փուլում, որը կոչվում է համավարակ COVID, ինքը իր բյուջեում նախատեսել էր $55 մեկ բարելի համար բյուջեի եկամուտները, ասեմ ձեզ, որ մի մոմենտ եղավ, որ հասավ մինչև $12-$15, հասկանալի է, որ բերեց դա նրան, որ ինքը չէր կարող արդեն համապատասխան եկամուտներ ապահովել, ուղղակի հիմա արդեն համաշխարհային շուկայում դարձել է $44, եւ որոշակի առումով Ադրբեջանի տնտեսական վիճակը ավելի բարելավել է, բայց դա չի նշանակում, որ սա կարող է հավերժական լինել, որովհետեւ աշխարհը գնում է նրան, որ ոնց որ այլևս ածխաջրերը տնտեսական եւ քաղաքական ազդեցություն չեն կարող ունենալ այնպես, ինչպես ունեցել են 20 տարի, 50 եւ առավելևս 100 տարի առաջ։ Եվ այստեղ Ադրբեջանը մի հույս ունի, որ պետք է կարողանա արագ ձևափոխվի, ես չգիտեմ ինչքանով ինքը պատրաստ կլինի, որտեղ այդ ձևափոխումը միայն տնտեսական դաշտում չի լինի, որտեղ տնտեսական դաշտի ձևափոխումը նախ եւ առաջ նախատեսում, պահանջում կամ ուղղակի կանխատեսում է քաղաքական դաշտում փոփոխություններ, որտեղ այն տնտեսությունը, որը պետք է լինի նավթային տնտեսությունից չկախված, նա առաջին հերթին պետք է լինի ազատ շուկայական տնտեսություն, առանց մենաշնորների, առանց կոռուպցիայի, առանց կլանային համակարգի, այս ամենը այսօրվա եւ քաղաքագետները եւ քաղաքական գործիչները եւ նաեւ տարբեր վերլուծական կենտրոններ Ադրբեջանի պայմաններում ռեալ չեն համարում։